Ինչ կասեք Նիկոլ Փաշինյանին, եթե հանդիպեք կամ նա ձեր դիմաց դուրս գա։ Ոչ մի բան չէի ասի, բալես, ոչ մի բան։ Բացարձակ ոչ մի բան, բացարձակ։ Ոչ ուզում եմ հանդիպեմ, ոչ էլ ուզում եմ բան ասել։ Այդ երկու բառով ասելու բան չէ։ Ես կասեմ այն, ինչ որ 18 թվին հենց առաջի պահից մտածել եմ իր հետ կապված, թե ինչի վիզ վերցրեցիր մի բան, որը ոտքիդ էիր գցելու ու ոտքիդ գցելու տեղը ջարդեցիր ժողովրդի գլխին, հա։ Այդքան բան է։ Ամբողջ զրույցը կծավալվի մենակ այդ ուղղությամբ։ Նույն կոնտեքստի մեջ կհիշացնեի, որ ինչպես այն ժամանակ եմ ասել, որ ինքը համայն հայության վարչապետը չէ, որ ինքը ապրում է վարչապետ անունով կղզում եւ մարդկանց իրոք փոքր խմբի վարչապետ է եւ այդ խումբը քանի գնաց ավելի փոքրացավ։ Ինչ պետք է ասեմ, որ ասեցի օգուտ պետք է։ Կհասնեմ, թոշակները շատ քիչ է, չոչին աշխատավարձ է, չեն գնահատում մարդու աշխատանքներին։ Արդեն 70 տարվա ստաժ ունեմ, բայց Եթե իմ դիմաց դուրս գա, այս փողոցը կա, մայթերը կփոխեմ։ Մեր դիմաց դուրս գա, կսեմ դավաճան։ Ես օրերնի ես իրան կարհամարեմ։ Կսեմ Վիսպեղա ջան, քիչ եմ արտար աշխատի։ Խոսերի դե տեղ տայի։